Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը շատ-շատ լավ է, շատ բարձր, շատ հավեսով ու ուզում եմ ձեր հետ կիսվեմ այն ամենով, ինչը որ ես պատվիրել եմ։ Ահա։ Ուրեմն, կհիշեք Երևանի չարաբաստիկ դեպքը, սիրելի հետևորդներ ջան, երբ որ ես տոպրակս մոռացա։ Երբ որ ես տոպրակս մոռացա տրանսպորտի մեջ, 16 համարի ավտոբուսի մեջ ու մի խոսքով շատ փորձությունների միջով անցնելուց հետո գտա, առիթից ելնելով կրկին ու կրկին անգամ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում 16 համարի երթուղիների բոլոր վարորդներին։ Կրկնեմ ևս մի անգամ, որ երբ որ մենք իջանք Աջմայթում, Փակ շուկայի մոտ, ուղիղ կես վայրկյան հետո հասկացա, որ տոպրակը թողել ենք, Ռոբերտոյի մոտից որ անցանք, մինչև հետ տարա ավտոբուսը շարժվեց ու թարսի պես էլ մեքենա չկար, գնաց, գնաց, որ են գնալն էր։ Ես հասկացա, ինչ կարամ անեմ, առաջի հերթին մայթը անցա, անցա մյուս մայթ, սպասեցի երթուղուն, իհարկե գիտակցելով, որ եկողը հենց դա չի լինելու։ Երկու-երեք երթուղի ճանապարհելուց հետո երրորդին արդեն, սիրելի հետևորդներ ջան, խնդրեցի, ասեցի, որ ասի, ես տեսնում եմ էլի, որ դուք միշտ իրար կապ եք տալիս, որտեղ ես, էս այն, այնա, խնդրում եմ, մի հատ հարցրեք, ինչ որ թե ասի, սենց արժեքավոր բան չկա, իմ աշխատանքային շտատիվն ա մեջը։ Ու սիրելի հետևորդներ ջան, ինչևէ, համարս վերցրեց վարորդը, դուք մեկ ասի, որ իրակինը ինձ հետևում էր, հետո գրել էր։ Ու այդ ամենը կազմակերպել ա, կրկին անգամ շնորհակալություն բոլոր այդ մարդկանց։ Ես գնացի, իմ շտատիվը վերցրեցի։ Այդ օրը փաստորեն մինչև գիշերվա 12-ն էլ եթե սպասեի, չէի գտնելու այդ երթուղին, որովհետև փչացել էր, ավարիոնները միացրած, մի խոսքով ցիրկի կանգառի մոտից վերցրեցի ես իմ եղածը։ Երբ որ այդքան գործողությունից հետո ամեն դեպքում սիրում եմ ես պահուստային բաժին ունենալը, հենց այդտեղից նույն վայրկյանին պատվիրեցի Wildberries-ով ու ամսի 3-ից եկել էր, այսօր ամսի քանիսն ա, արդեն 10-ն ա։ Այդքան օր, դե գիտենք, որ մնում ա, կոդերը փոխվում ա, այս կողմ, այն կողմ, այն կողմ։ Երբ որ պատվիրել էի, ուշադրություն չէի դարձրել, որ ինքը այ այսքան մեծ ա, երկարությունը իրա այսքան ա, այսինքն ես չեմ կարողանա պայուսակից մեջ դնեմ, պտտեմ, տանեմ հետս և այլն։ Որպեսզի ձեզանից շատ ժամանակ չվերցնեմ, իհարկե սա փաթաթված է սրանցով, ես իմ քանի տակ այն ինչ լավ ուպակովկա էր արած, այն որ մալադեց։ Ես բացել եմ, բացելուց հետո այն ամբողջը եղել ա սրա մեջ, այսինքն սա ես կարամ ձեռս վերունեմ, սենց ուսս գցեմ, եթե պետք ա, բայց Աստծուն փառք ես ունեմ նաստոլնի շտատիվի, էս կմնա տանը։ Էս այսօրվա վլոգը արդեն սրանով կնկարահանեմ։ Ինքը լավ որակի ա, շատ, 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 անգամ էս չիխոլպատյան կոչվածն ա լավը, փորձարկել եմ, մի հատ էլ ուզում եմ ձեր հետ փորձարկեմ։ Իրա ընդհանուր բոյը, կարելի ա ասած, էսքան ա, ստեղ ուներ դրած, այ էս սև գլխիկը ես հանել եմ, բայց եկեք ցույց տամ, որ պատկերացնենք։ Ահա, այս սենց դրած էր հեսա։ Ես հանել եմ, որովհետև դա ինձ պետք չի։ Ինքը հեռակառավարվող է, իմ բոլոր շտատիվներն էլ այդ ձևի են, սրա առավելությունը նա է, որ 10 մետր պահում եմ։ Եկեք ասենք, որ դա շատ լավ է։ Հիմա այս ես թուլացրել եմ, եկեք մի հատ պնդացնեմ, հետո արդեն ոնց էր, մամա ջան, այսենց էր։ Տեսեք, ինքը ոյ, լուսաթող շտատիվ է, այսենց բացվող, հավեսով, որ կուզես ոնց բացատրեմ, սենց վերև կլինի իր ոտքերը, կուզի, ես օրինակ ուզում եմ, որ այսենց լինի, էլի հետո ներդեմ։ Սա այստեղ։ Եկեք նայենք իրար հետ, հավաքենք։ Տեսեք, էլի դուրս գալու համար ստե թուլացնում եմ, տեսեք, ինչքան ուզեմ, կարա ինքը բացվի։ Ես այդքանը չեմ ուզում։ Այս կարող արդեն պնդացնեմ։ Ու ինքը կմնա ամուր։ Հիմա սա եմ ուզում արդեն թե բարձրացնեմ, ինձ ինչքան պետք է։ Այնուհետև ունի այսենց գլխիկ, սա էլ սենց ենք անում, Սա այսպես, սա էլ հարմարացնում եմ սրան։ Այս իրա պուլտն է, սիրելի հետևորդներս, որ դուք եք, սա, տեսեք, 360 աստիճան պտտվող գլխիկն է իրա, խնդրեմ, ոնց կուզեք, որ անկյունում կուզես։ Ու հիմա, սիրելի հետևորդներս, որ դուք եք, տեղափոխեմ իմ նոր շտատիվին։ Հարմար պահը գտնենք, այսենց այսքանը, ինձ թվում է, լրիվ բավական է։ Այսենց ամրացնեմ, որ չթրթռա ընդհանրապես։ Այս շտատիվի համեմատ, սիրելի հետևորդներ, տեսեք, ինքը գլխիկը կարար այսենց առաջ գար, կարար հետ գար, բայց 360 աստիճան սա չի ֆռում, սրա բոյբուսա թե այսքանն է, մենակ էդ ա, էդ պահն ա իմ համար մի քիչ անսովոր, բայց հուսամ ընթացքում հարմարվելու եմ։ Ինքը սրանք ավելի հարմար են իմ պայուսակի մեջ, որ դնում եմ, տեսեք, ինքը ջրանում, փոքրանում, սկան բան ա դառնում, էս էլ ա էլի փակվում, ուղղակի չեմ ուզում, ստեղ նորից ունի նույն պուլտը, իմ բոլոր շտատիվներն էլ պուլտով են, բայց, օպա, ես սա արդեն իսկ կթողեմ տանը, սա էլ, մեկ էլ տեսար, պահի տակ խոհանոցային վիդեոներ նկարելու ժամանակ, ինձ թվում է, դա պետք կգա, որ ուտեստը եւ այլն կարողանամ ցույց տամ։ Հիմա հեռու գնամ ու ձեզ ասեմ ցտեսություն։ Սա իմ պատվերն էր, կհանդիպենք օրվա վլոգում։